Ինչքան կարողանում տալիս է փողը, ճիշտ է, ընդհանրապես բան ոչ մի բանի չի հերիքում, բայց ինչ կա։ Այդ 2000-ից, հա, այդ 2000-ից 1000 դրամ մենակ 2000 դրամ եք ես կարողանում հատկացնել։ Նույնիսկ եղել են ժամանակներ, որ 2000 ու այդ շաբաթական։ Շաբաթը 2000 դրամ։ Շաբաթը 2000։ Ու դու ի՞նչ ես անում այդ գումարով, ի՞նչ ես կարողանում անել։ Հա, էդ եմ ասում, էդ 2000, բայց 1000 դրամ տալիս էր նախ ճամփու ծախսին, որ բանով, գնացքով գայի գյուղից և գնացքով հետ գնայի։ Այդ բանը, այդ 2000-ից 2-3, ու տենց տարբեր ժամանակներ են եղել, այդ 2-3 հազարից 1000 դրամ ես տալիս էի մենակ հետ գալուց, հա, տրանսպորտին հետ գալուց։ Մնացած գումարով պետք է ապրեիր։ Մնացած գումարով այդ բանը գյուղից ինձ ինչ որ մի բաներ տենց ինչ որ հայթայթում էին էլի, կարտոֆիլ, բան, տենց ինչ որ բանջարեղեն, այդ բանը, այդ նույն խանութից մսեղեն էլ են, մսեղենն ու մսեղենը ո՞րն է, տենց հավի փոքրիկ թևիկներ։ Հետդ բերում էիր։ Հա, հետս բերում էի, էդ էլ ինձ հազիվ մի շաբաթվա սնունդ էր էլի, էլի բան էր։